Ողջույն սիրելի աշակերտներ։ Ես Գանե Մանուկյանն եմ։ Եվ այսօր մենք շարունակելու են ու ու ենք ուսումնասիրել հենաշարժիչ համակարգը։ Այսօր ուսումնասիրելու ենք կմախքի բաժինները, կմախքի առանձնահատկությունները, ուղածի կայլվածքի եւ աշխատանքային կորցնայության հետ կապված։ Կմախքը ոսկրերի, կապանների եւ աճարների հետ միասին ապահովում է մարմնի ձևը։ Ինչպե՞ս նաև պաշտպանում են ներքին օրգանները մեխանիկական հարվածներից։ Մեր օրգանիզմում տարբերում ենք շուրջ 300 voskrեր։ Մարթուկը մաղը բաղկացած է առանցքային և լրացուցիչ կմախքից։ Առանցքային կմախքի բաժիններն են գանգը և իրանը։ Իսկ լրացուցիչ բաժնի մեջ են մտնում վերին և ստորին վերջույթների գոտիները և ազատ վերջիտների կմախքը։ Այժմ ուսումնասիրենք Գանգի կառուցվածքը։ Գանգի voskrer-ը գլխին տալիս են որոշակի ձև, ինչպես նաև ապաշտպանում են տեսողական, լսողական և հոտարական զգայարանները։ Տարբերում ենք Գանգի դիմային և ուղեղային բաժիններ։ Գանգի ուղեղային բաժինները ներառում է 6 voskrer, որոնցից ճակատոսկրը և ծոծրակոսկրը կենտ voskreren, isk gagathoskrernu khunkoskrere zuik. Gangi dimayin bazhnum tarberumen 15 voskrer. Gangi dimayin bazni voskreritsen aitoskrere, akna kapichnere, verin yev storin tsnotnere. Gangi bolor voskrere anshar miatsatsen mimyants, batsarutsyam storin tsnoti, voro sharzhun hodavorvelov apahovume tsamelu և խոսելու գործառույթները։ Իրանի առանձքը կազմում է ヴォռնաշարը։ Այն էսաձև է եւ ունի 4 կորություններ։ Դրանք են՝ պարանոցային, կրծքային, գոտկային եւ սրբանային կորությունները։ Իրանի ヴォռնաշարի այսպիսի կառուցվածքը հնարավորություն է տալիս մարդուն ցուլացնել հարվածները եւ զսպանակել քայլքի կամ վազքի ժամանակ։ Այս པիսի կառուցվածքը զեվավորվել է երկարատև էվոլյուցիայի ընթացքում ուղագիղ քայլվածքի հետևանքով։ Ոռնաշարը կազմված է պարանոցային, կրծքային, գոթկային, սրբանային և պոչային բաժիններից։ Ոռնաշարը կազմված է ողերից։ Յուրաքանչյուր ող ունի մարմին, աղեղ և ելումներ։ Մարմինը եւ աղեղը միասին ձեվավորում են օղակ, և Քանի որ ողերը դասավորված են միմյանց տակ, ապա այդ օղակները միասին ձևավորում են ողնաշարային անցողին։ Այստեղ է գտնվում ողնուղեղը։ Ողերի միջև տեղադրված են հատուկ աճառային սկավառակներ, որոնք ցնցումները քայլքի կամ վասկի ժամանակ այսպես ողնաշարը դարձնելով ճկուն եւ առանցկական։ Ոսումնասիրենք ողնաշարի կրծքային բաժինը։ Այստեղ տարբերում ենք 12 ողեր։ Յուրաքանչյուր ողից դուրս է գալիս 1 զույգ կողոսկրեր։ Այս պիսով 12 ողերին ամրանում են 12 զույգ կողոսկրեր, որոնցից արչեւի 10 զույգը աճարներով ամրանում են կրծոսկրին, իսկ վերջին երկու զույգը չեն ամրանում։ Այս պիսով կրծքային ողերը կողոսկրերը եւ կրծոսկրի մասին ազում են կրծքխավանդակը։ Սիրելի աշակերտներ, փորձեք պատկերացնել, թե ինչ կարևոր նշանակություն ունի կրծքխավանդակը օրգանիզմի համար եւ ինչ կարեւոր օրգաններ են ապաստանված կրծքխավանդակով։ Իսկ մենք անցնենք ողնաշարի հաջորդ բաժնին՝ գոդկային բաժին։ Գոդկային բաժինը իր մեջ ներառում է 5 զանգվածեղ եւ շարժում ոսկրեր, որոնք կրում են ամբողջ Իրանի ծանրությունը։ Գոդկային բաժինը հաջորդում է Սրփանային բաժինը։ Այն իրենից ներկայացնում է 5 սերտաճած ոսկրեր, որոնք ձևավորում են Ամուր Սրբանոսկը։ Այս ոսկրը նույնպես կրում է ուղագի կայլվածքի հետևանքով մարմնի ծանրությունը։ Ողնաշարի վերջին բաժինը օջուկն է։ Այստեղ են միավորված եւ սերտաճած 4-ից 5 մանր ոսկրեր եւ ձևավորում են փոչու կոսկրը։ Այժմ ուսումնասիրենք վերին եւ ստորին վերջույթները։ Ինչպես արդեն նշել էինք, վերջույթները կազմված են գոտուց եւ ազատ վերջույթների կմախքից։ Ուսումնասիրենք վերին վերջույթների կառուցվածքը։ Վերին վերջույթները կազմված են սուսագոտուց եւ վերին ազատ վերջույթների կմախքից։ Ոսագոտին բաղկացած է զույգ թիակներից եւ անրակներից։ Անրակները մի ծայրով միացած են կրծոսկրին, իսկ մյուս ծայրով թիակին եւ բազուկոսկրին։ Ազատ վերջույթների կմախքը կազմված է բազուկոսկրից, նախաբասկից իր երկու ոսկրերով, դրանք են ճաճանչոսկրը եւ արմունկոսկրը եւ մատների ոսկրերով։ Մատոսկրեն իրենց հերթին կազմված են դաստակ, նախադաստակ եւ մատների ֆալանգներից։ Սիրելի աշակերտներ, ուշադիր նայեք ձեր ձեռքի կառուցվածքին։ Եթե parzեք ձեր app-ը, ապա կնկատեք, որ ձեր բութ մատը մյուս մատների համեմատ գտնվում է 90 աստիճան անկյան տակ։ Սա շատ կարևոր առանձնահատկություն է, որը թույլ է տալիս ձեռքով կատարել տարբնույթ մանր շարժումներ ստորին վերջույթների կմախքը նույնպես կազմված է գոտուց եւ ստորին ազատ վերջույթների կմախքից ստորին վերջույթների գոտին իր մեջ ներառում է կոնկագոտին որը կազմված է սրբոսկրից եւ նրան անշար սերտաճած մի քանի տափակ ոսկրերից կոնկագոտին ստեղծում է հզոր եւ բավականին կայուն կառույց որին ամրանում են նաեւ վորովայնի հատակի մկանները այսписով հզոր ապաշտպանություն ստեղծելով որովայնին խորոչուն գտնվող օրգանների համար այժմ տեսնենք ինչ կառուցվածք ունեն ստորին ազատ վերջույթների կմախքը ստորին ազատ վերջույթների կմախքը կազմում են ազդրոսկը սրունքը եւ ոտնաթաթը ազդրոսկը բավականին խոշոր զանգվացեղ ոսկր է որը կլոր գլխիկով հոդավորվում է կոնկագոտում ազդրոսկրի այս տեսակի կառուցվածքը թույլ է տալիս կրելու մեծ ծանրություններ ազդրոսկրին հաջորդում է սրունքը այն կազմված է մեծ եւ փոքր wołոկներից մեծ wołոքը մի կողմից հոդավորվում է ազդրոսկրին մյուս կողմից ոդնաթաթին ոդնաթաթը իր հերթին կազմված է նախաթաթից թաթից եւ մատների ֆալանգներից Ոտնաթաթի նման կառուցվածքը, ինչպես նաև ողնաշարի էսաձև կորությունը, առաջացել է էվոլյուցիայի ընթացքում մարդու ուղղահայաց քայլվածքի հետևանքով։ Սիրելի աշակերտներ, ամփոփելով դասը ուզում եմ նշել, որ այսօր մենք սովորեցինք մարդու կմախքի բաժինները, ինչպես նաև կմախքի որոշակի առանձնահատկություններ, որոնք կապված են ուղացիկ քայլվածքի հետ։ Այսօր այս քանը հաջորդ դասին մենք կշարունակենք ուսումնասիրել հենաշարժիչ համակարգի մեկ այլ բաժին։ Ցտեսություն։